իր աշխատանքն է շարունակում լրատվական թողարկումը ժամի գլխավոր իրադարձություններով։ Եվ այսպես զոհված զինծառայող Արթուր Աջամյանի հարազատներն այսօր բողոքի ակցիային իրականացրել կառավարության շենքի առջև։ Նրանք հանդիպում են պահանջում վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, պնդելով, որ իրենց որդուն ծառայության ընթացքում սպանել են։ Զինվորի մայրն ու հարազատներն ավելի ուշ փակել են փողոցը, պահանջելով հանդիպում Փաշինյանի հետ։ Այժմ ուղիղ կապ հաստատենք այնտեղ աշխատող իմ գործընկեր Մարինե Խաչատրյանի հետ։ Մարինե, դու ուղիղ եթերում ես, ի վերջո ինչ հանգուցալուծում ես ստանում այս պատմությունը և ի վերջո Փաշինյանը կհանդիպի զինծառայողի հարազատների հետ, թե ոչ։ Չի անի, գոնե 2 րոպեով մեզ տեսնի, գոնե 2 րոպեով։ Օգնական եք ասում, Քիչ առաջ վարչապետի օգնական Նաիրի Սարգսյանը հանդիպեց Արթուր Աջամյանի ծնողների հետ, նա ասաց, որ վարչապետը մտադիր էր հանդիպել ձեզ հետ, նա անգամ ասաց, որ փորձում էր իջել էր արդեն, սակայն երբ տեսա, որ հարազատները փողոց են փակել, ըստ նրա օգնականի վերադարձել է հետ, օգնականը առաջարկեց, որպեսզի իր միջոցով փոխանցեն այն, ինչ ցանկանում են խոսել վարչապետի հետ, սակայն այստեղ գտնվող հարազատները չհամաձայնեցին այդ դրա հետ և ասացին, որ միայն ցանկանում են վարչապետի հետ հանդիպել և պարզաբանումներ ստանալ, պարզել, թե ինչ հանգամանքներում է իրենց որդին զոհվել։ Այս պահին նրանք փակել են Տիգրան Մեծի պողոտան, այստեղով նրանք անընդմեջ ըստ իրենց պետք է քայլեն և շարունակելու են այնքան ժամանակ, մինչև որ հենց վարչապետը իրենց հետ կհանդիպի։ Ես առաջարկում եմ նաև դիտել սրանից առաջ տեղի ունեցած իրադարձությունները։ Եթե քննություն ա այդում, միջև հիմա քննչական մարմինները վեստենջեի տեղեկացնում, դաժե զանգում եք ժամանակալինում, 4 ժամ բացվում հանեն։ Դաժե զանգում եք ժամանակալինում, եւ օբարը զանգում է, զանգերին չէ բարի աճում պատասխանել։ Դաժե չէ բարի աճում զանգերին պատասխանել։ Բա մենք ո՞նց ստանանք, ո՞նց համատանք։ Ինը Փաշինյանն է քսում։ Քո ինքը ես գործինիկը գլուխ վերել վերել, չէ ոչ մեն չի անում։ Ինը Փաշինյանն է։ Որպես ժողովրդի ղեկավար քողի կա։ Միշտի պատասխան տա հարցը։ Ինչքան ժամանակ, այդքան ժամանակ հար կլինի պահգեմ, ու ես շատ մարդիկ եմ բերել, այդքան ժամանակ ես էլ կպարկեմ, ճանապարհները փակեմ, որ միջև Վաշտի հրամանատարը, իր ավիսերները, իր սերժանները չներկայանա ծնողի մոտ, չասի, պատճառը ուզում եմ իմանալ։ Եթե ես պատճառը իմանայի, որ կհանի։ Կառավարությունը ասել է դրաման չէ։ Մենք սպասենք, այնքան ժամանակ թող ավարտվի։ Ինչի՞ն է դու։ Անօրինական բան չենք անում։ Թող պարոն վարչապետի իշնի, փողոց ենք փակել, մենք իշխոտով փակում ենք հայերենից։ Շատ շնորհակալ եմ։ Հայտարարել եք, որ փակում ենք եւ փակենք։ Չէ, մենք հայտարարել ենք, որ փողոց ենք փակել, բայց հիմա փողոց ենք փակել, մենք իշխոտով քայլում ենք, անօրինական բան չենք անում։ Տեվական անօրինական բան չենք անում, շատ շնորհակալություն։ Ձեր նպատակը ո՞րն է։ Մեր նպատակը դա է, որ մենք անձամբ պանո Փաշինյանին տեսնենք, անձամբ մեր պանո Փաշինյանին տեսնենք անձամբ։ Ես չեմ էլ կասկածում, որ կարող դերակ պայեք, որտեպ ես խնդիր չկա, կարող դերակ պայեք, կարող ասել եք, բայց ես անձամբ ես եմ ուզում դերակ ասել պանո Փաշինյանին։
Շատ լավ, հիմա մեթոդը սա չի օրակ, էլի վարչապետի հետ հանդիպելու, դրա համար եկեք բարձրանանք իմ աշխատասենյակ, ես մանրամասն լսեմ ձեր տեսակետը, կներեք, ես մանրամասն լսեմ ձեր տեսակետը, վարչապետին ներկայացնեմ, ու նաև փոխանցեմ ձեր խնդրանքը հանդիպման վերաբերյալ, որից հետո եթե որոշում կայացես վարչապետը, օրժան կնշանակին կհանդիպ։ Վարչապետը նիստի է, ճիշտ է։ Չէ, ավարտես նիստի։ Իրան մի լեգություն չենք տալու, զուտ ցիվիլի կուլտուրական, որպես կուլտուրական, զուտ ամեն ինչ օրենքի մեջ, հերմիս պետա, մենք հերմիս մեր հարցերը պետանք, ուղղակի մենք ուզում ենք անձամբ, մենք ես ուրիշ բան եմ, բայց ուրիշ բան ենք ասում, հիմա վիճելի իմաստով նա, ես նույն բանն եմ ասում, ինչ բանը չեք ասում, դու ասում ես բարձրանանք իմ մոտ, ես հարցին բերեմ, ես փոխանցեմ վարչապետին, ես ուրիշ ես անձամբ փոխանցեմ, շատ լավ, ուրեմն կասեմ վարչապետին, որ ուզում եք դուք անձամբ փոխանցեք, մեսիջը հասցնելներ չէ նպատակը, որ նպատակ ենել, որ վարչապետի իմանա, չէ որ ուզում եք իրակ հանել, արդեն իմացել է, հիմա այս փողոցը փակելու իմաստով ունա, հիմա տեսեք էլի, եթե ոստիկանությունը ուզենա բացի այս փողոցը, իր համար 5 րոպե, ես խնդրում եմ, իմաց չկա, չէ չեմ սպառում, հիմա նպատակը հասցնելն է, վարչապետը գիտի որ դուք ծեք, ու ասեմ ավելի կա, հիմա ճանապարհը կբացի եթե փակո։ Եվ հենց այս պահին ոստիկանները փորձում են բացել Տիգրան Մեծ Պողոտան, որը փակել են զոհված զինծառայողների հարազատները, առաջարկում եմ ուղիղ միացմամբ հետևել։ Բացել փողոցը։ Thank you.
Հայաստանը այսպես ցանկանում են ֆիզիկական ուժ գործադրելով բացել Տիգրան Մեծի փողոտան, որը փակել են Զինծառայողի հարազատները, քիչ առաջ նաև ուշագնացել եղել հենց զինծառայողի մայրը, որին բժշկական օգնություն են այս պահին ցուցաբերում։ Հիշեցնեմ, որ քիչ առաջ զինծառայողի հարազատների հետ հանդիպեց վարչապետի օգնականը Նաիրի Սարգսյանն, ով ասաց, որ վարչապետը ցանկանում էր հանդիպել ձեզ հետ, սակայն տեսնելով, որ ճանապարհը փակված, այլևս չցանկացավ, մտափոխվեց։ Հարազատներն էլ ասացին, որ իրենք հենց այս ճանապարհ փակելը հենց վարչապետից են սովորել։ Այս պահին դուք տեսնում եք, որ մեծ թվով ոստիկաններ են այստեղ, փորձում են բացել ճանապարհը։ Մահացած զինծառայող Արթուր Աջամյանի հարազատները դեռևս վաղ առավոտից են գտնվում կառավարության շենքի առջև, պահանջելով հանդիպում Նիկոլ Փաշինյանի հետ։ Նրանք ևս մեկ անգամ փակել էին փողոցը, այնուհետև բացեցին և ժամանակ էին տվել, որպեսզի վարչապետը իջնի և հանդիպի նրանց հետ։ Ինչպես քիչ առաջ նշեցի, վարչապետի օգնականը ասաց, որ վարչապետը ցանկանում էր հանդիպել, սակայն մտափոխվեց, երբ տեսավ, որ փողոց է փակված, ու Նաիրի Սարգսյանն ասաց, որ ինքը կարող է լսել հարազատներին և փոխանցել այն, ինչ ցանկանում էին ասել վարչապետին, սակայն հարազատները կտրականապես մերժեցին ու ասացին, որ իրենք անձամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ է ցանկանում հանդիպել։ Զոհված զինծառայողի հարազատների բարձրացրած հարցերին է անդրադարձել խորհրդանի պաշտպանության հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Նա վստահեցրել է, թե զինծառայողի մահվան գործի վերաբերյալ օբյեկտիվ քննություն իրականացնելու և հարազատներին աջակցելու իր խոստումները ուժի մեջ են։ Ասեմ, որ երեկ եմ խոսել պապիկի հետ, մանրամասն ներկայացրել եմ, թե ինչ իրավիճակը, ներկայացրել եմ, թե քննությունը ինչ ծավալի փորձագիտական աշխատանք է կատարում։ Ավելին, ուրեմն իրենք կասկած ունեին, որ կոմայի մեջ գտնվող մյուս զինվորականը կոմայից դուրս եկել և իրենցից թաքուն են պահում, ասեմ ձեզ, որ նա երեխան 18 տարեկան մյուս զինվորականը շարունակում է գտնվել կոմայի մեջ և տարել է մի քանի ծանր վիրահատություններ։ Եվ հիմա ովքեր են հարազատներին մեկ օր երեք են խոսել նրա պապիկի հետ, հիմա վերել ազգային ժողովի դարպասների մոտ, լայ չեմ հասկանում, երևի ձեր հարցերի հետևից են գալիս։ Իմացեք, որ կոնտակտը թե պաստաբանի միջոցով, լսեք ուշադիր, թե պաստաբանի միջոցով, թե ընտանիքի անդամների հետ ուղակի իմ աշխատակազմի հետ մշտական է, ամենօրյա ռեժիմում, այնպես որ այն խոստումները, որ ես տվել եմ իրենց հարազատներին քննությունը ամբողջությամբ օբյեկտիվ իրականացնելու և իրենց կողքը լինելու, դա շարունակական է և այսօր էլ շարունակվում է։ Ինչպես այս, այնպես էլ նմանատիպ դեպքերի առնչությամբ մեր մոտեցումը շատ հստակ է, գոյություն ունի ինստիտուտների, նրանց լիազորությունների և գործառույթների առանջատուն, և հետևաբար հատկապես այն պարագայում, որը դուք հնչեցրիք, այդ հանգամանքների պարագայում, որևէ քաղաքական գնահատական հնչեցնելը նպատակը հարմար չեմ գտնում։ Այնպես որ յուրաքանչյուր, ինչպես պարոն Քոչյան նշեց իր խոսքի վերջին հատվածում, չափազանց կարևոր է, որ
գործընթացը process-ները սկսելիս ունենանք բոլոր հիմնավորումները, փաստերը, հանգամանքները, որոնք հետո որևէ բան խոցելի չեն դարձնի, բայց քաղաքական գնահատական հնչեցնել ձեռն պահկանա։ Եվ այժմ կարծես թե լարված իրավիճակ է ստեղծվել զինված զինծառայողի հարազատների եւ ոստիկանների միջեւ, առաջարկում եմ ուղիղ միացմամբ հետևել։ Ոստիկանները այսպես շղթա են կազմել եւ թույլ են տալիս, որպեսզի քաղաքացիները արդեն փակեն փողոցը։ Ես տեսնում եմ, որ այսպես նաեւ Նայիրի Սարգսյանն է կրկին մոտեցել, վարչապետի օգնականն է նորից եկել, հիմա փորձենք մոտենալ, հասկանալ ինչ առաջարկով է։ Այս պահին Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպելու են հարազատներից մի քանիսը։ Քիչ առաջ այդ մասին ասաց վարչապետի օգնականը Նայիրի Սարգսյանը, լրագրողները սակայն նշեց, որ չեն կարող բարձրանալ։ Ներս կմտնեն հավանաբար զոհված զինծառայողի հորեղբայրը, պապիկը եւ հավանաբար մայրը, ով քիչ առաջ վատացել էր, ինքնազգացողությունը վատ էր, այս պահին նրան են փորձում այստեղ բերել։ Փաշինյանին փոխանցեք, որ եթե այս 10 տարի եւ ավելի սպանած զինվորների հացագործների փաստը, ինչպես նաեւ իրենց փաստաբան Հայարփի Սարգսյան կարծես թե եւս սա է իրենց կբարձրանա։ Միջեւ մեկ եք գալը, ես հույսս դնել եմ պարոն Փաշինյանի վրա, մեր ակտիվ։ Բարձրանում եք պարոն Փաշինյանի մոտ։ 3 հոգով։ Եվ փոխանցեք։ Դուք նորը հանեք, հաճախ դուք չեք հետո կարող դա։ Դա լավ է, դա փիչ։ Հետո։
Եվ ինչպես հետևեցիք, սիրելի հեռուստադիտողներ, վարչապետ Նիկոլ Փաշինյանը այժմ կընդունի զոհված զինծառայողի հարազատներին և նոր տեղեկատվության դեպքում մենք կրկին ուղիղ կապ կհաստատենք այնտեղ աշխատող իմ գործընկերների հետ, շարունակում ենք թողարկումը։ Խորհրդանի պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանն անդրադարձել է նաև հոկտեմբերի 27-ի անջատված մասը կարճելու և նոր քննություն սկսելու դատախազության որոշմանը։ Քոչարյանը նշել է, որ անհրաժեշտ է ունենալ քննչական խմբի ուժեղ կազմ, որովհետև 99-ի ոչրագործությունից հետո շատ տարիներ են անցել, բացի այդ, այս գործով վկաների մեծ մասը անհասկանալի պայմաններում մահացել են։ Դատախազ արդեն իր որոշումը կայացրել է, 27-ի հետ կապված, դա մեր ամենազգայուն, հա, այն բաներն է, որ մեր հասարակությունը սպասում է դրա բացահայտման հնարավոր իրողություններին։ Մարտի 1-ը տեսնում եք ինչ ծավալով է գնում, և պաշտպանական կողմը Ռոբերտ Քոչյանի ինչպիսի ճանասիրությամբ դատաքննությունը փորձում է կասեցնել, հեռացնել անորոշ ժամանակով, որպեսզի այդ գործընթացը մնա շարունակաբար անորոշության մեջ։ Հիմա դրանք միանա հոկտեմբերի 27-ը իր բոլոր դժվարություններով, նաև պետք է մտածենք արդեն նախաքննական մարմնի կարողությունների և քննչական խմբի ուժեղ կազմ ունենալու, որովհետև շատ տարիներ են անցել, և հիմնական վկաները, գիտեք, մեր մասը անհասկանալի պայմաններում մահացել են, կարևոր վկաները, բայց կան նաև շատ ավելի կարևոր վկայություն տվողներ, բայց կարևոր վկայությունների մեջ ես միայն չեմ տեսնում Նաիրի Հունանյանի ներկայությունը, այստեղ շատ ավելի խորքային քննության իր բոլոր բարդություններով գործընթաց պետք է սկսվի, և դատախազի որոշումը նշանակում է սկսել մի գործողություններ, որին պետք է սկզբից պատրաստվել, հետո իրականացնել։ Նախագահ Արմեն Սարգսյանն այսօր ստորագրել է սահմանադրական դատարանի դատավորների վաղ կենսաթոշակային համակարգի ներդրման վերաբերյալ օրենքների փաթեթը։ Հիշեցնենք, այս փոփոխությունների շնորհիվ, եթե սահմանադրական դատարանի դատավորները, այդ թվում ՍԴ նախագահ Հրայր Թովմասյանը, հրաժարական տան, ապա մինչև պաշտոնավարման ժամկետի լրանալը կստանան իրենց աշխատավարձի չափով կենսաթոշակ։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ յուրաքանչյուր պետական մարմին իրավասու է կատարել միայն այնպիսի գործողություններ, որոնց համար լիազորված է սահմանադրությամբ կամ օրենքներով։ Եվ եթե մեզ ուղղում եք հարցեր, որոնք վերաբերում են օրինակ դատախազության գործունեության և այլն, պատասխանը պետք է լինի միակը և հստակը. Մենք այս հարցում լիազորություն չունենք, և որևիցե գործողություն մեր կողմից ձեռնարկելը կդիտարկվի որպես սահմանադրության խախտում։ Հիմա, ինչ վերաբերում է նախագահ Արմեն Սարգսյանի կողմից սահմանական դատարանի մասին սահմանադրական օրենքում լրացումներ կատարելու մասին օրնագիծը ստորագրելու, իհարկե միանշանակ պետք է ողջունվի այս քայլը, որովհետև սա ևս մեկ հնարավորություն է սահմանադրությամբ նախատեսված եղանակով լուծել սահմանադրական դատարանի շուրջ տեսված ճգնաժամը, և պատասխանելով այն հնարավոր հարցին, որը հնչում է, որ չկա ճգնաժամ սահմանադրական դատարանի շուրջ, նշեմ, որ եթե չկա ճգնաժամ, ապա ինչու առնվազն պետք է իրավական հարցերի հանձնաժողովը վերջի 6-7 ամիսների ընթացքում որևիցե մի հարցազրույցի ժամանակ որևիցե մի լրագրող չի խուսափել այս հարցից։ Այսինքն մենք կարող ենք ասել ճգնաժամ չկա, բայց բոլորի ընկալմամբ այս հարցը այն հարցերից է, որը ուզում է ամեն Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու։ Հիմա, ինչ վերաբերում է նախագծին, ինչ վերաբերում է դրա շուրջ ծավալված մանիպուլյացիաներին, ապա պետք է նշեմ հետևել, առաջին, որ վաղ կենսաթոշակի ինստիտուտի տարեր արդեն իսկ նախատեսված էին սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքում, դրանք վերաբերում էին այն սահմանադրական դատարանի այն դատավորները, ովքեր արդեն 12 տարի պաշտոնավարել էին այդ պաշտոնում և իրավունք ունեին, հա, գնալ կենսաթոշակի, ակնկալելով, որ կստանան այն կենսաթոշակը, որը նախատեսված է սահմանադրական դատարանի դատավորի համար։ Մենք լրացրել ենք, ըստ էության ազգային ժողովը լրացրել է այդ ինստիտուտը, հնարավորություն ընձեռելով նաև մինչև 2018 թվականը սահմանված ընթացակարգով ընտրված դատավորներին օգտվել այդ վաղ կենսաթոշակի հնարավորությունից, դրանով իսկ
ապահովել, որպիսի այն սահմանադրական դատարանը, որի կազմավորման և ձևավորման կարգը նախատեսված է սահմանադրությամբ, ձևավորվի ոչ թե 2035 կամ 37 թվականին, այլ շատ ավելի վաղ։ Առնվազն, դուք խոսում եք դատական իշխանության մասին, առնվազն այդ դատարանը, որը նախատեսված է սահմանադրության մեջ, ենթադրում է, որ դատավորների ծառայական դատարանի դատորներից 3-ը պետք է լինեն ընդհանուր դատական համակարգից նշանակված։ Ինչը այսօրվա դրությամբ այդպես չէ։ Հիմա, ինչ վերաբերում է մնացած մանիպուլյացիաներին, ես Եվ ծրագրի այս հատվածում առաջարկում եմ ծանոթանալ միջազգային իրադարձություններին ամփոփ տեսաշարով։ ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփը ասել է, որ առաջիկայում ինքը և Չինաստանի նախագահ Սի Ցին-Պինը կստորագրեն այս ամսվա ընթացքում համաձայնեցրած առևտրի պայմանագրի առաջին փաթեթը, կնքման արարողությունը տեղի կունենա Սպիտակ տանը։ Մի փոքր արարողություն կլինի։ Այո, Չինաստանի գործարքը, մենք այն կստորագրենք, ուզում ենք դա արագ անել, որ ավարտենք։ Գործարքը պատրաստ է, հիմա այն թարգմանում են, ասել է Թրամփը։ Պաշտոնական Պեկինը հաստատել է, որ երկու երկրները մոտ են պայմանագիրը համաձայնեցնելուն։ Առայժմ հայտնի չէ, թե կոնկրետ երբ նախագահները կստորագրեն փաստաթուղթը, ենթադրվում է, որ դա տեղի կունենա հունվարի սկզբին։ Պայմանագրի դրույթների մասին էլ տեղեկություններ դեռ չկան։ Հոնկոնգում Սուրբ Ծնունդի Քրիսմասի օրը ցուցարարների եւ ոստիկանների բախման ընթացքում իրավապահները արցունքաբեր գազ են կիրառել։ Կան ձերբակալվածներ։ Հաջորդ օրը քաղաքի ռեստորաններից մեկը ընթարման մասնակիցներին անվճար սնունդ է տրամադրել։ Այս շարժումը ապացուցում է, որ հոնկոնգցիները սատարում են միմյանց։ Մի քանի տարբեր կազմակերպություններ շատ բարի գործեր են անում երիտասարդ ցուցարարների համար, ասել է ցույցերի մասնակից ուսանող Մերին։ Ակտիվիստներին սնունդ տրամադրողներից մեկը Կվոնգ Վինգ Քաթերինգն է։ Այս ռեստորանի ավագ խոհարարը դարձել է ցուցարարների հերոսը։ Նոյեմբերին նա անվճար ուտեստներ է տրամադրել ուսանողական համալիրում պաշարված երիտասարդներին, նրան ձերբակալել են։ Քրիսմասը հատուկ օր է, նույնիսկ եթե ընթարումներ են, վախ ես զգում, միևնույն է, սա Քրիսմաս է, ես ինքս 3 արցունքաբեր գազի հարված ստացա, ասել է Կվոնգ Վինգ Քաթերինգի սեփականատեր Գլորին։ Հոնկոնգի ցուցարարները Չինաստանի կառավարության են մեղադրում ամիսներ տևող բախումների համար։ Պեկինը հերքում է մեղադրանքը։ Ռուսաստանի նախագահը կարմիր հրապարակում հոկե է խաղացել։ Նրա հետ մի թիմում էին պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն, ինչպես նաև լեգենդար ռուսաստանցի վետերան հոկեիստներ։ Խաղն անցկացվել է գիշերային հոկեի լիգայի մրցաշարում։ Այդ լիգան ստեղծվել է 2011 թվականին Պուտինի նախաձեռնությամբ և դրա նպատակն է գովազդել սպորտը Ռուսաստանում։ Թիմերում խաղում են անվանի քաղաքական գործիչներ, բիզնեսի շրջանակների ներկայացուցիչներ, խորհրդային և հետխորհրդային աշխարհահռչակ մարզիկներ։ Կարմիր հրապարակում ամանորից առաջ հոկեյ խաղալը Պուտինի համար դարձել է ավանդույթ։ Պուտինի թիմը հաղթել է 14-10 հաշվով, ինքը Պուտինը 5 գոլ է խփել։ Թուրքիայում Վանալճում միգրանտներին փոխադրող նավ է խորտակվել, զոհվել է առնվազն 7 մարդ, 64 մարդ փրկվել է, ենթադրվում է, որ Վանալիճը հատելու փորձ կատարող միգրանտները Թուրքիայի տարածք են մտել Իրանից և նրանց մեծ մասը աֆղանստանցի են։ Մենք մոտ էինք ափին, բայց նավը խորտակվեց, ավելի քան 100 մարդ կար։ Հիմա նրանց անձնագրերը ընթերնելի չեն, ասել է Զիա անունով աֆղանստանցի միգրանտը։ Թուրք ոստիկանները հետաքննություն են սկսել, իրավապահները փորձում են պարզել միգրանտների ինքնությունը։ Այսքանով ավարտում ենք լրատվական թողարկումը, այն սիրով վարեց Ռուզաննա Ստեփանյանը։ Հետևեք իրադարձությունների զարգացմանը Ազատության ուղիղ եթերում։